Christosse իր հարությամբ հաղթեց մեղքի։ Մեղքը անհաղթահարելի իրականություն է մարդու համար։ Ինքնին մարդը չի կարող հաղթել մեղքին։ Մեղքը մեզ տանում է գերեզման, և դա դեռ վերջը չի։ Մեղքը մեզ ուզում է կործանել և կտրել Աստծուց։ Բայց բարի լուրն այն է, որ Աստծո որդին մեղքի վարձքը վճարեց իր մահով, և իր հարությունով էլ մեզ կարգավիճակ տվեց, մեզ դարձրեց Աստծո որդի։ Ինչ հրաշալի է ապրել մեղքից ազատագրված։ Քրիստոսը իր հարությամբ հաղթեց մեղքին։ Thank you.